Ինչպիսին էր այս տարվա ֆրանկոֆոնյան միամսյակը։ Հայաստանում ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության առաքելության եւ ծրագրերի մասին խոսել է Հայաստանի Հանրապետությունում Ֆրանսիայի դեսպանության մշակույթի եւ համագործակցության հարցերով խորհրդական Գիյոմ Նարժոլեն։ Ապրիլի 16-ը հայտարարված է հայկական կինոյի օր։ Երևանի եւ մարզերի կինոթատրոններում հայկական ֆիլմեր են ցուցադրվել։ Այսուհետ արվեստի ու կյանքի հարաբերության տարբեր հարցերում կօգնի կողմնորոշվել Արտ 365 մշակութային կայքը։ Օրեր անց ապրիլի 20-ին կավարտվի Հայաստանում ֆրանկոֆոնիայի օրերի մեկամսյակը, որի մեկնարկը տրվել էր մարտի 20-ին։ Մեր երկրում Ֆրանսիայի դեսպանատան նախաձեռնած միջոցառումները նվիրված էին ֆրանսերեն լեզվին, ֆրանսիական լուսանկարչությանը, կինոյին, թատրոնին եւ երաժշտությանը։ Քիչ անց այդ մասին կպատմի Աննա Թամրազյանը իր ռեպորտաժում։ Իսկ մինչ այդ հիշեցնեմ, որ ֆրանկոֆոնիա եզրույթն առաջին անգամ գործածել է ֆրանսիացի աշխարհագրագետ Օնեզիմ Ղեկլուսը 1880 թվականին, նպատակ ունենալով մատնանշել աշխարհագրական այն տարածքները, որտեղ խոսում են ֆրանսերեն։ Այսօր ֆրանսերենն աշխարհի 5 մայրցամաքների շուրջ 300 միլիոն մարդու համար հիմնական լեզու է։ Պաշտոնական լեզու է աշխարհի 32 պետություններում։ Ֆրանկոֆոնիա միջազգային կազմակերպությունում ընդգրկված են 54 լիիրավ, 4 ասոցացված եւ դիտորդի կարգավիճակ ունեցող 26 պետություն։ Հայաստանը եւս 2012 թվականից միջազգային այս կազմակերպության լիիրավ անդամ է։ Ինչպիսին էր այս տարվա ֆրանկոֆոնիայի մեկամսյակը։ Դիտենք տեսանյութը։ Que personne ne dise que David est venu furtivement et qu'il est réparti comme un voleur. Que personne ne dise que David attaqua sans prévenir. Hé hé, hé hé. Շատերի համար գուցե անսովոր է հայկական էպոսի այս մեկնաբանությունը։ Բեմադրությունը 2015 թվականից ի վեր շրջում է Ֆրանսիայի տարբեր քաղաքներում։ Առաջին անգամ ներկայացվում է Հայաստանում ֆրանկոֆոնիայի օրերի շրջանակում։ Սասնա Ծռեր էպոսի երաժշտական բեմադրությունը նախաձեռնել է Սաթե Աթղ թատերական միությունը։ Ներկայացման մեջ տեղ են գտել էպոսի 3 գլուխները՝ Սանասար եւ Բաղդասար, Մեծ Մհեր, Սասունցի Դավիթ։ Ֆրանսիական թատրոնը այս բեմադրությամբ լինում է նաև մեր երկրի տարբեր քաղաքներում։ Հայկական էպոսը մեկնաբանում են Ֆրանսիայում բնակվող տարբեր ազգերի ներկայացուցիչներ։ Սաթե Աթխը հիմնադրել է մեր հայրենակիցը Սաթե Խաչատրյանը։ Ինձ համար շատ սկզբունքային է եղել, որ մեր էպոսը ներկայացվի իբրև միջմշակութային երկխոսության օրինակ եւ փնտրում էի դերասանների, որոնք նաեւ երաժիշտներ են, որովհետեւ ցանկանում էի էպոսը ներկայացնել այնպես, ինչպես այն դարեդար փոխանցվել է երաժշտության ուղեկցությամբ, երբեմն երգելով եւ ասացողների ձևաչափի մեջ, եւ փնտրում էի դերասանների, ովքեր կլինեն այլ ազգի մշակույթի կրողներ, հա, այլ ազգերի մշակույթների կրողներ, որպեսզի այդ համագործակցությունը եւ ներազդեցությունը, փոխներազդեցությունը այս ստեղծագործության միջոցով ավելի ակնհայտ լինի։ Ismil Khatoun Ravi réserva un accueil royal. Ֆրանսախոս դերասաններից յուրաքանչյուրն իր ազգային երգ ու երաժշտությամբ գործիքներով է ներկայանում մեր էպոսի բեմադրության ժամանակ։ Հայկական ժողովրդական երգ-երաժշտությունը միաձուլված է աֆրիկյան երաժշտական մշակույթի հետ։ Ֆրանսերեն ներկայացումը ուղեկցվում է հայերեն ենթագրերով։ Սաթե Աթխը համախոհներ գործընկերներ ունի թե Հայաստանում, թե Ֆրանսիայում։ Նրանց հետ գործակցությամբ է ֆրանկոֆոնիայի օրերին հյուրախաղերով ժամանել Հայաստան։ Նախագիծը իրականություն դարձավ ֆրանսիական պետության շնորհիվ, սկսած բեմադրությունից մեզ աջակցել են ֆրանսիական կարևոր եւ հայտնի պետական կառույցներ, ինչպիսիք են Իրապահ հարթակը, Լիոնի մետրոպոլը, Ռոնալդ տարածաշրջանը, Իզեր դեպարտամենտը եւ վերջին 3 տարիներին մեր այսպես հավատարիմ գործընկերն է Հայաստանում Ֆրանսիայի դեսպանատունը, ում հետ մեր նախագծերը քննարկում ենք նախքան մեկնարկելը շատ հաճախ եւ ունենալով դեսպանատան եւ մասնավորապես դեսպանի աջակցությունը մշտապես մեր միջոցառումները հաջողությամբ են պսակվում։
Ֆրանկոֆոնիայի օրերը անցկացնում է Հայաստանում Ֆրանսիայի դեսպանատունը։ Մարտ-ապրիլ ամիսներին տարբեր միջոցառումներ են տեղի ունենում։ Ֆրանսերեն լեզվով ֆիլմերի ցուցադրություններ, երկու երկրների լուսանկարիչների գործերի ցուցահանդես, ֆրանսիացի կոմպոզիտորների գործեր օպերայի եւ բալետի թատրոնում, Ֆլորիան Զելլերի պիեսների հայերեն թարգմանության շնորհանդես, կամերային համերգ ֆրանկոֆոնիայի մեղեդիներ խորագրով եւ այլն։ Դեսպանատունը 15-25 տարեկան ֆրանսախոս հայ երիտասարդների համար մրցույթ է առաջարկել։ Պարգևը ուղևորությունն է Ֆրանսիա։ Սա ֆրանկոֆոն կինոյի 4-րդ փառատոնն է, որ անցկացվեց ապրիլի 6-ից 13-ը։ Փառատոնի փակումը տեղի ունեցավ Հայաստանում Ֆրանսիայի դեսպան Ջոնաթան Լակոտի մասնակցությամբ։ De l'intérêt qu'il porte aux cultures francophones. Ուզում եմ հանդիսատեսին շնորհակալություն հայտնել ֆրանկոֆոն մշակույթի նկատմամբ հետաքրքրության համար։ Շնորհակալություն այն սիրո համար, որ հայերն ունեն ֆրանսերենի նկատմամբ, նույնիսկ եթե ֆրանսերեն չեն խոսում։ Հայ ժողովուրդը մշակույթի հանդեպ նույն սերն ունի, ինչը որ ունեն ֆրանսիացիները։ Մշակույթը միայն զվարճանք չէ, մշակույթը մեր արմատներն են, մեր արժեքներն են, մեր ինքնությունն է։ Այդ առումով հայ հանդիսատեսը լավագույններից է, երբ խոսքը ֆրանկոֆոն մշակույթներին է առնչվում։ Comment? J'ai rien compris en fait, c'est quoi ce truc? Ֆրանկոֆոն ֆիլմերի 4-րդ փառատոնը փակվեց Նիկոլյա Բեդոսի հիանալի դարաշրջան ֆիլմով։ Jamais vous hésitez, la cliente de demain soir connaît tous les détails sur Marie-Antoinette, c'est le rêve de sa vie d'être dans la peau de cette conne. Elle est encore plus chiante que moi. Ֆրանկոֆոնիայի օրերի շրջանակում Հենրիկ Կիկիկյան կենտրոնում լուսանկարների ցուցահանդես է գործում։ Ապրողները, խաչվող հայացքներ, ֆրանսիական եւ հայկական ժամանակակից լուսանկարչություն խորագրի ներքո երկու երկրների լուսանկարիչների գործեր են ներկայացված։ Միակ կարգախոսը պատկերացնել հետոն ի հեճուկս ամեն ինչի, միշտ ապրել ավելի լավ, այլ կերպ, հակառակ կործանարար փոթորիկների ողջ մնալ։ Այսպես են մեկնաբանել լուսանկարները ցուցադրության համադրողները։ Կարեն Խաչատուրովը ֆրանսիացի համակարգողներից ցուցահանդեսին մասնակցելու հրավեր է ստացել ու ներկայացրել է «Նվիրվում է տատիկին» շարքը։ Լուսանկարներում հեղինակի պապիկի ապրումներն են տատիկի վախճանվելուց հետո։ Ամեն լուսանկարում որպես իր բացակայության էլեմենտ օգտագործել եմ իր ջահել ժամանակվա նկարը, ինչի ջահել ժամանակվա նկարը, որպեսզի ցույց տամ իր անցած ճանապարհը, այսինքն այդ 50 տարին, որ միասին են ապրել։ Ինքը ինձ թվում է հենց այդ ապրողները խորագրի հետ շատ մոտ կապ ունի, այսինքն ճիշտ ասած մեր 5-ից գործերը շատ տարբեր են մեկը մյուսից, բայց բոլորը ապրողները խորագրի շուրջ են։ Հայաստանում ֆրանսիական համալսարանը հիմնադրվել է 2000 թվականին։ Ստեղծվել է Ֆրանսիայի եւ Հայաստանի կառավարությունների միջև մշակութային եւ գիտատեխնիկական համագործակցության մասին համաձայնագրի շրջանակներում։ Ասթինե Սայադյանը ֆրանսիական համալսարանի 3-րդ կուրսում է սովորում, մարքեթինգի ֆակուլտետում, հետաքրքրված է ֆրանսիական արվեստով ու խոհանոցով։ Ֆրանսիական համալսարանը հնարավորություն է տալիս հեռանկարներ ունենալ կապված արտերկրում ուսումը շարունակելու հետ, եւ ես նույնպես նպատակ ունեմ ուսումը շարունակել արտերկրում։ Bonjour, je m'appelle Gisèle, une diplômée de l'Université française en Arménie. Սովորել ավելի շատ նոր ֆրանսերեն բառեր։ Ֆրանկոֆոնիայի օրերին համալսարանը նաև համացանցն է օգտագործել ֆրանսերեն նոր բառեր սովորեցնելու համար։ Պատմում է հաղորդակցության եւ հանրային կապերի կենտրոնի պատասխանատու Ռոզա Մանուկյանը։ Մարտահրավերի գաղափարն է ընտրել ֆրանսերեն բառ, դժվար բառ, հետաքրքիր բառ, ինչ որ պոեզիայից կարող է բառը ընտրվածներ կամ երգից կամ ուղղակի ինչ որ բառ, որը հետաքրքիր կլինի սովորել եւ բացատրել դրա նշանակությունը, թե այն որտեղից է ծագում, ինչ է նշանակում, այնուհետեւ մարտահրավերը փոխանցել 3 հոգու, ովքեր եւս պետք է անեն նույն գործողությունները։ Մարտահրավերը սկսվել է համալսարանի ֆրանսերենի ամբիոնից, դասախոսների միջոցով, տարածվել ուսանողներին, մեր Լիոնի գործընկերներին, Լիոնի համալսարանի ուսանողներին, ինչպես նաև Լիոնի շրջակայքում գտնվող քաղաքների քաղաքապետարանի անդամներ են նույնիսկ ներառվել մարտահրավերի մեջ։ Ազգությամբ հայ մեր զրուցակիցները բոլորն էլ կրթությունը շարունակել են Ֆրանսիայում, բայց ֆրանսիական համալսարան ընդունվելու համար ֆրանսերեն իմանալը նախապայման չէ։ Հանձնում են որևէ օտար լեզու, հետո ֆրանսերենն ուսումնասիրում են այստեղ։ Երրորդ դասանում, երբ որ որպես օտար լեզու սկսեցի անցնել ֆրանսերենը, դրանից հետո համալսարանում, Երևանի պետական համալսարանում եմ սովորել ֆրանսերեն, այնուհետև սովորել եմ Սորբոնի համալսարանում, արդեն ոչ որպես ֆրանսերենի մասնագիտություն, այլ միջմշակութային հաղորդակցություն
եւ ծրագրային ինժեներիա։ Ի սկզբանե սովորել եմ խորացված ֆրանսերենը Բրյուսովի անվան լեզվաբանական համալսարանում, բայց դրանից հետո աշխատել եմ հենց Հայաստան-ֆրանսիական համալսարանում ու հասկացել, որ միայն լեզուն բավարար չէ, ու ինձ նաև այլ մասնագիտություն է անհրաժեշտ, ու դրանից հետո սովորել եմ Ֆրանսիայում մարդկային ռեսուրսների կառավարում, բայց միջազգային ուղղվածությամբ, միջազգային կառավարում, այսինքն հիմա ես դասավանդում եմ ֆրանսերենով մասնագիտական առարկա, ոչ թե հենց ֆրանսերեն լեզու։ Vous avez raison. Alors là, si on connaît qui est cette personne, donc on pourra déjà utiliser l'intitulé Monsieur. Parce que j'écris ces lettres motivation pour Ֆրանսիական համալսարանում թե հայ, թե ֆրանսիացի դասախոսները դասերը հեռավար են անցկացնում։ Դասախոս Ասիա Մովսիսյանը մասնագիտական առարկաներ է դասավանդում, նաև գրքերի թարգմանությամբ է զբաղվում։ Բերտրան Նարը 2020-ի սեպտեմբերից է ստանձնել Ֆրանսիական համալսարանի ռեկտորի պաշտոնը, նա մեկնաբանում է ֆրանկոֆոնիա եզրույթը։ La francophonie, ce n'est pas uniquement la France. Ֆրանկոֆոնիան միայն Ֆրանսիան չէ, մի շարք երկրներ են բոլոր մայրցամաքներում։ Ֆրանկոֆոնիայի օրերի նպատակն է համախմբել ողջ ֆրանսիական համայնքը։ Սա առիթ է, որպեսզի համայնքը միավորվի, ոչ միայն նշի եւ տոնի ֆրանկոֆոնիան, այլև քննարկի մի շարք թեմաներ։ Օրինակ, 21-րդ դարի խնդիրները ֆրանկոֆոնիայի տեսանկյունից։ Ֆրանկոֆոնիան միայն լեզու չէ, ֆրանկոֆոնիան նաև մշակույթ է, ֆրանսերենը պատմության լեզու է եւ արժեքների լեզու։ Ֆրանսերեն խոսում են տարբեր երկրներում, Կանադայում, Շվեյցարիայում, Բելգիայում, ինչպես նաև աֆրիկյան մի շարք երկրներում։ Ֆրանսիական համալսարանում գործում են իրավաբանության, մարքեթինգի, կառավարման, ֆինանսների, ինֆորմատիկայի եւ կիրառական մաթեմատիկայի ֆակուլտետներ։ Un certain nombre d'entre eux partent faire des stages à l'étranger. Երբ մեր ուսանողները մեկնում են արտերկիր պրակտիկայի կամ շարունակելու կրթությունը մագիստրատուրայում, դյուրին է վիզա ստանալը, քանի որ ֆրանսիական համալսարանի ուսանող են, բայց պետք է նշեմ, որ համալսարանի նպատակն է, որ մեկնեն ու անպայման վերադառնան։ Մեր առաքելությունն է արժեք ստեղծել Հայաստանում։ Նրանք մեկնում են 3 ամսով, թե 2 տարով, մեր նպատակն է, որ վերադառնան ու աշխատեն Հայաստանում։ Ֆրանկոֆոնիան ֆրանսերեն լեզվի ու ֆրանսիական մշակույթի հանրահռչակումն է։ Այն իր առաքելությունն է համարում նպաստել խաղաղությանը, ժողովրդավարությանը, մարդու իրավունքներին, տնտեսական աճին, ֆրանսերեն լեզվի եւ մշակույթի տարածմանը։ Հայ-ֆրանսիական բարեկամության օրինակները բազմաթիվ են, երկրների միջև համակրանքը ակնհայտ։ Աննա Թամրազյան, Հարություն Տոլանյան, Artfocus։ Ըստ վիճակագրության ֆրանսերեն իր տարածվածությամբ աշխարհում 5-րդ լեզուն է։ Մի քանի դար միջազգային դիվանագիտությունը այդ լեզվով են վարել։ Ավանդույթը սկիզբ է առել 1714 թվականին Ռաշտատի պայմանագրի ստորագրումով։ Պայմանագրի տեքստը ֆրանսերեն էր։ Այդ պատմական իրադարձությունից հետո լատիներենը դուրս է մղվել միջազգային դիվանագիտությունից, տեղը զիջելով ֆրանսերենին։ Ֆրանսերենը դարձել է ոչ միայն եվրոպացի, այլև ռուս եւ թուրք դիվանագետների աշխատանքային լեզուն։ Եվ միայն 1919 թվականին Փարիզյան կոնֆերանսի ժամանակ Ժորժ Կլեմանսոն խախտելով ավանդույթը համաձայնել է Վերսալյան պայմանագիրը ստորագրել ֆրանսերեն եւ անգլերեն լեզուներով։ Վուդրո Վիլսոնին արված այս զիջումը հանգեցրել է նրան, որ ֆրանսերենը որպես միջազգային դիվանագիտության լեզու կորցրել է առաջնորդությունը։ Թեև, ինչպես ասում էր բրիտանացի հայտնի դիվանագետ Հարոլդ Նիկոլսոնը, պահպանել է երկրաչափական ճշգրտություն ունեցող լեզվի իր վարկանիշը։ Հայաստանում ֆրանկոֆոնիայի առաքելության եւ ծրագրերի մասին կխոսենք Ֆրանսիայի դեսպանության մշակույթի եւ համագործակցության հարցերով խորհրդական Գիյոմ Նարժոլեի հետ։ Բարի երեկո, պարոն Նարժոլե, շնորհակալ եմ շողակաթ հեռուստաընկերության հրավերն ընդունելու համար։ Բարի երեկո, շնորհակալություն։ Հայաստանը շուրջ 1 տասնամյակ է, ինչ ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության լիիրավ անդամ է։ Ինչ էվոլյուցիա են այս ընթացքում ապրել հայ-ֆրանսիական մշակութային հարաբերությունները եւ ինչ ազդեցություն են դրանք թողել նաեւ տնտեսական եւ դիվանագիտական հարաբերությունների վրա։ Բարի երեկո, շնորհակալ եմ հրավերի համար։ 2018 թվականին ֆրանկոֆոնիայի գագաթնաժողովի կազմակերպումը Հայաստանում իրական հաջողության պատմություն էր։ Հատկապես կարևոր է Հայաստանի կառավարության մտադրությունը ֆրանկոֆոնիային ֆրանսերենի որպես օտար լեզվի ուսուցման հարցում օժանդակելու գործում։
Կարևոր է հիշել, որ Հայաստանում տեղի ունեցած ֆրանկոֆոնիայի 7-րդ գագաթնաժողովի ժամանակ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի ներկայությամբ կնքվեց մտադրությունների հուշագիր, որը հետագայում հիմք էր հանդիսանալու Ֆրանսիական ինստիտուտի ստեղծման համար։ Բացի այդ, ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպությունը լեզվի բազմաթիվ դասընթացներ է կազմակերպում պետական հատվածի աշխատակիցների, մասնավորապես դիվանագետների համար։ Մի երկրում, որտեղ քաղաքացիները խոսում են բնականաբար հայերեն, նաև ռուսերեն եւ անգլերեն, ֆրանսերենը նրանց կտա հավելյալ առավելություն։ Ֆրանսախոսների թիվը վերջին շրջանում կտրուկ աճում է եւ կանխատեսումներ կան, որ 2050 թվականին այդ թիվը կեռապատկվի։ Այս միտումը հատկապես նկատելի է Աֆրիկայի ֆրանկոֆոն երկրներում, որտեղ ուսուցումը դպրոցներում, համալսարաններում նաև ֆրանսերեն լեզվով է իրականացվում։ Ինչի հաշվին եւ ինչ համամասնությամբ է աճում աշխարհի ֆրանսալեզու բնակչության թիվը, հավանաբար գործոններից մեկը դեմոգրաֆիան է, ինչ այլ գործոններ կնշեք։ Դուք միանգամայն իրավացի եք։ Այսօր ըստ վիճակագրական տվյալների 300 միլիոն ֆրանսախոս կա աշխարհում։ Եվ 30 տարուց այդ թիվը կհասնի 700 միլիոնի։ Իսկ դա կտրուկ աճ է։ Իրապես այդ աճը պայմանավորված է Աֆրիկայի բնակչության քանակով։ Մյուս պարագան այն է, որ ֆրանսերենը օգտակար լեզու է։ Այսօր այն կիրառվում է ամենատարբեր ոլորտներում։ Մշակութային դռներ է բացում, աշխատանքային լեզու է միջազգային մի շարք կազմակերպություններում։ Բացի դեմոգրաֆիայից, նաև մարդկանց ցանկությունն է պայմանավորում ֆրանսերենի տարածումը, որովհետև յուրաքանչյուրը խոսում է նախ իր մայրենի լեզվով, հետո հավանաբար անգլերեն է սովորում, եւ որն է այն երրորդ լեզուն, որ պետք է սովորել։ Շատերն ընտրում են ֆրանսերենը, որովհետև ֆրանսերենը բացում է ճանապարհ դեպի ֆրանկոֆոն երկրներ։ Տարբեր ոլորտներում տարբեր համագործակցություններ է ծնում։ Հայաստանում ֆրանկոֆոնների քանակը աճում է, որովհետև մի ամբողջ ենթակառուցվածք ենք ստեղծել երկրում, որը փոխաբերական իմաստով արտադրում է ֆրանկոֆոն երիտասարդություն։ Խոսքը ֆրանսիական կրթահամալիրի եւ համալսարանի մասին է։ Կարելի է ենթադրել, որ այս կարևոր հաստատությունների միջոցով լեզվից բացի Հայաստան է ներթափանցում նաև ֆրանսիական կրթական մոդելը։ Այո, միանշանակ։ Ֆրանսերեն լեզվից բացի այդ հաստատությունները բերում են ֆրանսիական կրթական հաստատություններին բնորոշ մի շարք առանձնահատկություններ։ Հայկական հասարակությունը վստահություն ունի ֆրանսիական կրթական հաստատությունների նկատմամբ։ Այդտեղ գործում են նույն պահանջներն ու չափորոշիչները, ինչ Ֆրանսիայում։ Դրա ցուցիչը Անատոլ Ֆրանսի անվան կրթահամալիրի ավագ դպրոցի եւ ֆրանսիական համալսարանի ուսանողների քանակի տարեցտարի նկատվող կտրուկ աճն է։ Այս հաստատություններ գալիս են ոչ թե քանի որ տիրապետում են ֆրանսերենի, այլ որպեսզի սովորեն ֆրանսերեն։ Հաճախ կրթահամալիրում ու համալսարանում սովորողների ծնողները ֆրանսերեն անգամ մեկ բառ չգիտեն, իսկ երեխաները կարողանում են ֆրանսերեն ազատ արտահայտվել։ Ինչ մի քանի առանձնահատկություն կնշեք, որոնք բնորոշ են ֆրանսիական կրթահամակարգին։ Ֆրանսիական կրթահամակարգի առանձնահատկությունն այն է, որ ամեն ինչ արվում է երեխաների համար կրթության հավասար պայմաններ ապահովելու համար։ Եվ երբ ուզում ես բոլորին ընդունել քո կրթահամալիր եւ բոլորին հավասար կրթությամբ ապահովել, դժվարություններ են առաջ գալիս, որովհետև աշակերտների ընդունակությունները սոցիալ-տնտեսական միջավայրը, որտեղից նրանք գալիս են, խիստ տարբեր են, հետևաբար պետք է հավելյալ ջանքեր գործադրել։
Նշեմ, որ Ֆրանսիայում պետական բյուջեից շոշափելի գումարներ են ուղղվում կրթության համար անհրաժեշտ նյութական եւ մարդկային ռեսուրս ապահովելուն։ Կարող եմ ասել, որ ֆրանսիական կրթական համակարգը Հայաստանում եւս արդյունավետ է գործում։ Այսօր էլ բազմաթիվ դիվանագետներ նշում են, որ ֆրանսերենը բանակցությունների համար թերևս ամենահարմար եւ միտքը ամենաճշգրիտ ձևով փոխանցող լեզուն է եւ թերևս պատահական չէ, որ ՆԱՏՕ-ի, ՄԱԿ-ի, Եվրամիության, անգամ FIFA-ի աշխատանքային լեզուն նաեւ ֆրանսերենն է։ Ըստ ձեզ ինչով է պայմանավորված ֆրանսերենի այդ առանձնահատկությունը եւ արդյոք առաջիկայում ֆրանսերենը կկարողանա վերադարձնել միջազգային առաջնորդ լեզվի իր վարկանիշը, որն ունեցել է մինչ այդ։ Պատմությունը ցույց է տալիս, որ այս աշխարհում ոչինչ նույն կերպ չի մնում։ Ինչպես իրավացիորեն նշեցիք, ֆրանսերենն այլևս առաջատարի կարգավիճակը չունի։ Սակայն շարունակում է մնալ շատ օգտագործվող, տարածված լեզու ողջ աշխարհում։ Այն դիվանագիտության, թագավորական դատարանների, միջազգային կազմակերպությունների աշխատանքային լեզուն է։ Առաջին միջազգային կոնվենցիաները 748 թվականից հենց ֆրանսերեն են գրվել։ Ճիշտ է, անգլերենը համաշխարհային մակարդակով ամենատարածված լեզուն է, բայց պետք է նշել, որ անգլերենում էլ բազմաթիվ փոխառություններ կան ֆրանսերենից։ Ֆրանսերենը չի մրցում անգլերենի հետ։ Ֆրանսերենը մի ամբողջ պատմություն ունի իր հետևում եւ մշակութային արժեք է։ Կարծում եմ ֆրանսերենի առաջին առավելությունն այն է, որ այն հին լեզու է եւ շատ ժամանակ է ունեցել էվոլյուցիայի։ Տարբեր լեզվաընտանիքներից խոսքն ավելի ճշգրիտ եւ բովանդակային դարձնող արտահայտություններ ընտրելու, գտնելու համար։ Ինչպես գիտեք, ֆրանսերենը ծագել է լատիներենից եւ միջնադարում հունարենից եւ լատիներենից տարբեր փոխառություններ է արել։ Լեզուն հարստացել է խոսքի տարբեր մասերով։ Ադապտացիայի ստեղծագործական մոտեցման շնորհիվ է, որ այսօր ֆրանսերենը մի լեզու է, որով կարելի է ցանկացած միտք արտահայտել։ Այսօր այնպիսի երկրներ, ինչպիսիք են Չինաստանը կամ արաբական երկրները անում են ամեն ինչ, որպեսզի տարածեն իրենց լեզուներն աշխարհով մեկ։ Լեզուների տարածման այս մրցակցային միջավայրում որն է ֆրանսերենի առավելությունը, ինչու հայ դպրոցականն այսօր ընտրի ֆրանսերենը եւ ոչ թե չինարենը, հնդկերենը կամ արաբերենը։ Նորմալ է, որ բոլորը ցանկանում են որևէ լեզու սովորել։ Նշանակում է ուզում են աշխարհի համար բաց լինել եւ որևէ այլ լեզվով խոսել։ Իրականում կարող եք շարունակել լինել մարդ, ով խոսում է ֆրանսերեն, աշխատում է Հայաստանում եւ աշխատանքի բերումով ֆրանսերենը երբեք չի օգտագործում։ Բայց այն պահին, երբ գործադուն ընդունում է ձեզ աշխատանքի եւ կարդում է, որ դուք նաեւ ֆրանսերեն եք խոսում, միանգամից հետաքրքրություն եք առաջացնում ձեր անձի հանդեպ։ Դա նշանակում է դուք ավելին եք, քան պարզապես անգլերեն խոսող մասնագետը։ Առհասարակ պետք է նշել, որ մարդիկ, ովքեր խոսում են անգլերեն, միշտ չէ, որ ֆրանսերեն են խոսում, բայց ֆրանսախոսները որպես օրենք նաեւ անգլերեն են խոսում։ Ֆրանսերենը հնարավորություն է ընձեռում սովորել ոչ միայն Ֆրանսիայում, այլև ֆրանկոֆոն երկրներում, նաև աշխատել այն ընկերություններում, որոնք գործում են ֆրանսիական կամ ֆրանկոֆոն ներդրումների շնորհիվ։ Միգուցե անգլերենը ձեզ օգտակար լինի, սակայն ֆրանսերենի իմացությունը նման միջավայրում աշխատելու համար անփոխարինելի եւ պարտադիր պայման կլինի։ Ֆրանսերենի իմացության օգտակարությունը տեսանելի է տարբեր ոլորտների մասնագետների, օրինակ իրավաբանների համար։ Ֆրանսիական իրավական համակարգը շատ է տարբերվում անգլոսաքսոնական ընտանիքի իրավական համակարգից։ Ֆրանսիական իրավական համակարգն առավել մոտ է հայկականին, հետևաբար հայ իրավաբանի համար ֆրանսերեն իմանալը նշանակում է ճանաչել ֆրանսիական իրավական համակարգը, ընդլայնել աշխարհայացքն ու տեսլականը։ Ֆրանսերենը կարող է հնարավորություն ընձեռել բուժաշխատակիցներին վերապատրաստվել Ֆրանսիայում կամ ֆրանկոֆոն երկրներում։ Նման հնարավորությունները բազմաթիվ են։
Նորա Մարտիրոսյանի «Երբ որ քամին հանդարտվի» ֆիլմը, որը արցախյան մի պատմություն է, վերջերս ընդգրկվեց Կաննի 73-րդ միջազգային կինոփառատոնի ցուցակում։ Խնդիրները, այն իրողությունները հայկական, արդյոք դրանք հետաքրքրում են ֆրանսիացի կամ առհասարակ եվրոպացի ունկնդրին։ Ինչպես գիտեք, արևմտյան երկրներում եւ հատկապես Ֆրանսիայում մարդիկ քաջատեղյակ են, թե որտեղ է Հայաստանը։ Ծանոթ են հայկական պատմությանը։ Ավելին, ունեն հստակ պատկերացումներ ձեր պատմության վերաբերյալ։ Ինչպես տեսակ, վերջին կոնֆլիկտի ժամանակ Ֆրանսիայում մասնագիտական տարբեր խմբեր, բժիշկներ իրենց ներդրումն ունեցան, առաջին անհրաժեշտության իրեր հագուստ հավաքելով եւ ուղարկելով Հայաստան։ Այդ ընթացքում մենք մի ամբողջ համակրանք եւ նվիրում տեսանք Հայաստանի նկատմամբ։ Մյուս կողմից իրականությունն այն է, որ Ֆրանսիայում շատերի համար Հայաստանը մնում է աշխարհագրապես հեռու մի երկիր, որի պատմությանը ընդհանուր առմամբ ծանոթ լինելով հանդերձ, մեր հասարակությունը դժվարանում է պատկերացնել հայկական պատմական իրողությունների որոշ մանրամասներ, դետալներ։ Կարող եմ ասել, որ բոլոր ֆրանսիացիները կոնֆլիկտի ժամանակ լսել են իրենց երկրի նախագահ Էմանուել Մակրոնին, որը հայտարարել էր, որ Հայաստանը Ադրբեջանի ագրեսիայի զոհն է դարձել, որ Թուրքիան այդ ամենի մասնակիցն է եղել, եւ որ գործընթացին ներգրավված են եղել տարբեր վարձկաններ։ Գոնե այդքանը ֆրանսիացի մարդը անհատը գիտի եւ հասկանում է։ Օրերս տեղի ունեցավ ձեր հանդիպումը Հայաստանի ազգային կինոկենտրոնի ղեկավարության հետ եւ դուք քննարկեցիք մի շարք ծրագրեր, որոնք վերաբերում են հայ-ֆրանսիական կինոյին։ Կբացեք որոշ փակագծեր։ Համագործակցության մի քանի շերտեր կան։ Առաջին ուղղությունը, որը մեզ հետաքրքրում է, հայկական կինեմատոգրաֆիայի ժառանգությունը պահպանելն ու վերականգնելն է։ Խոսքը Փարաջանովի եւ այլոց գործերի մասին է։ Մեկ այլ ուղղություն էլ կա, ինչպես գիտենք, հայկական կինոկենտրոնը ֆրանսիական կինեմատոգրաֆիայի ազգային ինստիտուտին համարժեք կառույց է։ Այսինքն նույն գործառույթներն է կատարում, ինչ վերջինս։ Ֆրանսիական կինեմատոգրաֆիայի ազգային ինստիտուտը Հայաստանում նոր ֆիլմեր նկարահանելու, նոր ծրագրերի ծնունդ տալու առաքելություն ունի։ Մենք ամեն ինչ անելու ենք, որ նոր համագործակցություն ստեղծենք այս կառույցների միջև, որպեսզի համատեղ արտադրանքն ու ֆինանսներն ավելանան։ Բացի այդ, մենք հայկական ազգային կինոկենտրոնի հետ համատեղ կարող ենք օգնել հայկական կառավարությանը, ներկայացնելով միջազգային փորձն ու օրենսդրական նախագծեր։ Դա կարող է օգնել արտասահմանցի կինոարտադրողին Հայաստանում ավելի հեշտ ֆիլմեր նկարել, ինչը կարող է եկամուտ բերել Հայաստանին։ Այսօր Հայաստանը հարկային մի այնպիսի քաղաքականություն է վարում, որը դժվարացնում է համատեղ արտադրության գործընթացը։ Կմանրամասնեք։ Օրինակ Հայաստանում նկարահանում իրականացնելու համար ավելացված արժեքի հարկ է գանձվում, ինչն ավելացնում է նախագծի ծախսը։ Արդյունքում շատերը նախընտրում են Վրաստան գնալ, բայց գուցե հայկական մշակույթի պատմության մասին ֆիլմ նկարելիս ուզում ես նկարել Լոռու անտառները կամ հայկական լեռնաշխարհը։ Ցանկալի է, որ հայկական կառավարությունը օգնի եւ հեշտացնի այս գործընթացը։ Արդյունքում ոչ միայն գումարի նոր հոսք կլինի դեպի Հայաստան, այլև տեղի արտիստները համագործակցության նոր եզրեր կգտնեն։ Ֆրանկոֆոնիայի օրերին Հայաստան ժամանեց ֆրանսիացի ռեժիսոր Վենսան Սորելը, ով ներկայացրեց Արտավազդ Փելեշյանի ստեղծագործական գործընթացի մասին պատմող կինոգործիչը տիեզերագնացը խորագրով վավերագրական ֆիլմը։ Որքանով է այսօր ֆրանսիացի երիտասարդը ծանոթ Արտավազդ Փելեշյանի արվեստին։ Գուցե ոչ բոլոր երիտասարդներին է հայտնի։
Սակայն Ֆրանսիայում կան երիտասարդներ, ովքեր հետաքրքրված են կինոարվեստով եւ ծանոթ են Փելեշյանի կինոյին։ Փելեշյանը ոչ միայն կինոգործիչ է, նա նաև դասավանդում է Գրենոբլի համալսարանում։ Հետևաբար ուսանողների մի ամբողջ հատված հետևում է նրա արվեստին։ Առհասարակ ֆրանսիացի կինոքննադատը կարևորում է, հետաքրքրվում է այն կինոգործիչներով, ովքեր ոչ միայն կարող են ընտրել յուրօրինակ սյուժե, այլև ունեն ձեռագիր, ինքնատիպ պատմելու ձև ու մոտեցում։ Արդյունքում այդ արվեստագետները շատ հաճախ ավելի գնահատված, ճանաչված են արևմտյան երկրներում, քան սեփական երկրում։ Փարաջանովն օրինակ ընդունված չէր Խորհրդային Միությունում, սակայն ընդունված էր, մեծ հետաքրքրություն էր առաջացնում արևմտյան երկրներում, հատկապես Ֆրանսիայում։ Նույնը վերաբերվում է Արտավազդ Փելեշյանին։ Մինչ օրս Ֆրանսիայում բաց է Cartier հիմնադրամի ֆինանսավորած ցուցադրությունը, որտեղ ներկայացված է Փելեշյանի ստեղծագործական կյանքը։ Առաջիկա օրերին Փելեշյանը Ֆրանսիա կգնա Cartier-ի այս ծրագրի շրջանակում։ Նրա պատմությունը պատմելու ձևը, աշխարհայացքը, աշխարհընկալումը, օգտագործած տեխնիկական միջոցները շատ առանձնահատուկ են։ Սա էլ հետաքրքրում է ֆրանսիացուն։ Ինչ օրակարգի վրա եք այսօր աշխատում, ինչ նախագծերի, ծրագրերի սպասենք։ Ամենակարևոր նախագծերից մեկը, որի շուրջ վերջերս աշխատում ենք, Հայաստանում ֆրանսիական ինստիտուտ բացելն է, ինչը թույլ կտա ֆրանսիական մշակութային մեծ անկյուն ունենալ։ Այնտեղ կկարողանանք ողջ տարին մշակութային ծրագրեր իրականացնել։ Առանց հավելյալ գործընկերներ եւ մեծ հյուրընկալող կառույցներ փնտրելու։ Մայիսին կազմակերպելու ենք ժամանակակից կրկեսի ցուցադրություն։ Ժամանակակից կրկես ասելով հասկանում ենք պոեզիայի, մանրամարզության եւ ավանդական կրկեսային համարների համադրում, որոնց միավորում է մեկ սյուժե, ամբողջական պատմություն։ Այս ցուցադրությունը ներկայացնելու ենք Երևանում եւ Գյումրիում։ Չենք բացառում, որ երրորդ ցուցադրությունն էլ կկազմակերպենք։ Մյուս հետաքրքիր նախագիծը երաժշտության տոնն է, որն ամեն տարի նշում ենք։ Այս տարի փորձելու ենք 1 կամ 2 բացօթյա մեծ համերգ կազմակերպել, ինչը հնարավորություն կտա ֆրանկոֆոններին եւ ոչ միայն նրանց ծանոթանալ ֆրանսիական ժամանակակից երաժշտությանը։ Այս տարի որոշել ենք հայ երգիչների եւ արտիստների հետ համագործակցել, որոնք կերքեն հայերեն եւ ֆրանսերեն, նաեւ կերքեն Ֆրանսիայից հրավիրված արտիստների հետ։ Մյուս կարևոր նախագիծը Գերմանիայի դեսպանության հետ համատեղ է արվելու։ Այն կոչվում է Կոնդանսե։ Նախագիծը նվիրված է Կոնդ թաղամասին։ Այն իր մեջ ներառելու է տարբեր կոմպոնենտներ։ Առաջինը մշակութային ժառանգության պահպանում եւ վերականգնում։ Մյուսը մշակութային միջոցառումների կազմակերպում Կոնդում։ Շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Հիշեցնեմ, որ այսօր մեր հյուրն էր Հայաստանում Ֆրանսիայի դեսպանության մշակույթի եւ համագործակցության հարցերով խորհրդական Գիյոմ Նարժոլեն։ Այժմ ձեր ուշադրությանն ենք ներկայացնում անցնող շաբաթ տեղի ունեցած մշակութային իրադարձությունները համառոտ ներկայացնող տեսանյութը։ Իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս ցտեսություն։ Գերմանացի փիլիսոփա Ֆրիդրիխ Նիցշեին նվիրված երեկո տեղի ունեցավ Լոֆթում, որի մասնակիցները բացահայտել են Նիցշեին որպես երաժշտի եւ կոմպոզիտորի։ Նրա երաժշտական ստեղծագործությունները կատարել է Արար երգչախումբը, տեղի ունեցել Ֆրիդրիխ Նիցշեի երգերի 6-հատորյակի շնորհանդեսը Հակոբ Մովսեսի թարգմանությամբ։ Երևանի Պետական կոնսերվատորիայի ուսանող պատերազմում զոհված Գագիկ Խաչատուրյանի հիշատակին համերգ են կազմակերպել ընկերները։ Գագիկ Խաչատուրյանը վոկալ տեսական ֆակուլտետի ակադեմիական երգեցողության բաժնի մագիստրատուրայի ուսանող էր։ Զինվորական ծառայության էր կոչվել Արցախ, ծառայում էր Մեխակավանում, երգում էր Դիվիզի երգչախմբում։ Այն ստեղծագործությունները, որոնք Հայաստանի Դիվիզի երգչախմբի նոր ձևավորված կազմը կատարեց համերգին, հիմնականում Գագիկի հետ երգած երգացանքից էր վերցրած։
Ապրիլի 16-ը հայտարարված է հայկական կինոյի օր։ Հարգելի կինոսերներ, ապրիլի 16-ին եկեք եւ մասնակցեք հայ կինոյի տոնին, դիտելով միայն հայկական ֆիլմեր, հայտարարել է Ազգային կինոկենտրոնը։ Երևանի ու մարզերի կինոթատրոններում հայկական ֆիլմեր են ցուցադրվել։ Ներշնչվենք արվեստով ամեն օր, հայտարարում է Art365.am կայքը։ Կայքը հիմնադրել են գրականագետ Հայկ Համբարձումյանն ու թարգմանչուհի Շուշան Մարուքին կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարության հետ համագործակցությամբ։ Մենք, ինչպես եւ դուք, սիրում ենք լավ գրքեր կարդալ, դիտել հետաքրքրաշարժ ֆիլմեր, լսել որակյալ երաժշտություն, ներշնչվում ենք գրականությամբ ու արվեստով, ձգտում ենք մեր յուրաքանչյուր օրվա մեջ տեղ ու րոպեներ գտնել արվեստի հետ շփումների համար։ Art365-ը իհարկե չի լուծի ձեր ու արվեստի հարաբերության բոլոր խնդիրները, սակայն կօգնի կողմնորոշվել արվեստի ու կյանքի հարաբերության տարբեր հարցերում, հայտարարում են հիմնադիրները։